Այն որ բաստուրմա ես պատրաստում ու մի քանի կտոր ավել ա լինում, գցում ես սառցախցիկն ու մոռանում դրա մասին։ Այսօր հիշել եմ ու հանել, որոշեցի պատրաստել չամանը եւ կիսվել նաեւ իմ պատրաստման եղանակով։ Չնայած ամբողջական հոլովակ ունեմ յութուբյան ալիքում տեղադրած։ 200 գրամ չամանին ավելացրել եմ 100 գրամ կարմիր պղպեղ եւ 100 գրամ աղացած սխտոր։ Այս ամենին ավելացնում եմ գոլ ջուր եւ աստիճանաբար ջուրն ավելացնելով խառնում ենք, մինչեւ կստանանք կաշայանման զանգված։ Աղ չենք ավելացնում, ալյուր չենք ավելացնում։ Քանի որ ինձ պղպեղի գույնը այդքան էլ չգոհացրեց, ես մի փոքր էլ կարմիր պղպեղ ավելացրեցի եւ ահա այսպիսի խտություն ենք ստանում։ Տեղափոխում ենք այն ամանի մեջ, որի մեջ որ մեր մսի կտորները պետք է մնան։ Թողնելու եմ այսպես 10-ից 15 օր, ինչքան երկար մնան, այնքան համեղ ա լինելու։ Ջուրը կքաշի, միսը կփափկի, հետո նոր կարող ենք հանել, թողնել չորանա եւ հետո նոր կարող ենք վայելել։ Իսկ ամբողջական տարբերակը յութուբյան ալիքում, իսկ դուք գրեք ձեր պատրաստման եղանակը։